ժողովուրդ, մենք մինչև հիմա չստացանք պատասխան մեր շատ պարզ հարցին. Ինչու է արգելված Հայաստանի Հանրապետությունում Սորոսի գրասենյակի դիմաց խաղաղ ցույց իրականացնելը? Ինչ որ հատուկ կարգավիճակ ունի ես գրասենյակը մեր երկրում? Այդ հարցի պատասխանը մենք չենք ստացել մինչև հիմա. Մենք այդ հարցով դիմել ենք ոստիկաններին, ոստիկանները չեն կարողացել այդ հարցին պատասխանել, որովհետև իրենց հրաման տվողները նույնիսկ այդ հարցի պատասխանը վստահաբար չունեն, բայց մենք ունենք այդ հարցի պատասխանը։ Այդ հարցի պատասխանը հետևյալն է. Մեր երկրում իշխանությունը զավթել է օտարերկրյա գործակալական ցանցը։ Այդ մասին Նիկոլ Փաշինյանը Իրանի Իսլամական Հանրապետությունում իր ելույթի մեջ անդրադարձել է և խոսել է։ Որակի ժանրի կանոններով այդ ելույթից հետո պետք է լինեին ձերբակալություններ օտարերկրյա գործակալական ցանցի, բայց տեղի չունեցան, այդ հայտարարությունը արժանացավ մնացած բոլոր հայտարարությունների ճակատագրին։ Հիմա, քանի որ մենք մինչև հիմա չենք ստացել մեր պատասխանը, թե ինչու մենք չենք կարող ցույց իրականացնել Սորոսի գրասենյակի դիմաց, մենք նորից կփորձենք անցնել, գնալ և իրականացնել մեր ցույց կատարելու, խաղաղ ցույց իրականացնելու մեր սահմանադրական իրավունքը։ Այդքանը, Լևոն։ Բերեկուր, ապետ ես մարդ են հանգստանում ենք։ Բաս ռոպե բերեկուր։